Այն 8 եպիսկոպոսները, որ եւ արքեպիսկոպոսները, որոնք հանդիպել են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, իրենք ազատ կամարտահայտության հնարավորություն չունեն, իրենք զրկված են ազատ կամարտահայտություններից, իրենց դեմ ունեցած շանտաժի, բռնության, նաև կոմպրոմատների պատճառով, եւ քանի որ հարցը իրենցի տված հարցն էր, որ ինքը հայտարարություն է արել, ես կարծում եմ իր հայտարարությունը հիմնավոր չէ։ Իսկ Առաքել Սրբազանը իր ասաց հենց ինքը իրենք կրոնության ուխտը խախտել է։ Ես Ժողովուրդ ջան, այդ հարցը ես քննություն առնողը չեմ։ Թող ասենք այդ հարցերը բոլորը Ինֆո ունեք դուք, թե չէ։ Չէ, չունեմ։ Ճիշտ ասած, ես ասենք տենց որևէ մեկի որևէ մեկի անձնական հարցով, այդ թվում իմ համայնքի անդամների անձնական հարցերով զբաղվում եմ այն դեպքում, երբ որ իրենք խոստովանության համար անհատապես գալիս են իմ մոտ եւ ինձանից խորհուրդ են հարցնում եւ փորձում են այդ մեղքից դուրս գալ,